բարևձ ես, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերի հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստան ազգային ժողովին տարեվերջյան հանդիպումն է իրել, նորվա թեման Գրիգոր Ամիրզյանին հետ, Արևելյան Հայաստան Վրաստանը դեսպանը հույսահավեր Բաքուն Երևանը 2024 թվականին կրլանը խաղության պայմանագիր կնքին, Արցախաբռնի տեղահանված խոխոցան 10 հոգի իսպանյան խնամքի կենտրոնում Նարեկ Մկրտչյան, Ջավախքա 2023 թվականի մշակութային տեղբերացն են, Երևեզու բջան հավելված Անիին հետի։ Արևմտյան Հայաստան ազգային ժողովին տարեվերջյան ամփոփիչ օնլայն հանդիպմանը մասնակցան պատգամավորներ տարբեր երկրներա։ Հանդիպմանը ներկա են իլայն նախագահ Արմենակ Աբրահամյանը ու վարչապետ Սեդա Մելիքյանը։ Նիստին ելույթը ունեցալ Արմենակ Աբրահամյանը հով իրան ելույթը եզրափակալ ամանորյա մաղթանքները ուղղված Արևմտյան Հայաստանն ու հայ ազգին։ Տարին Արևմտյան Հայաստանին հետի բեղմնավոր այլել, որովհետև մի շարք պաշտոնական ու ոչ պաշտոնական նշանակալի հանդիպումներ այլել ու դրանց արդյունքում ձերկապերվալ կարևոր պայմանավորվածություն է։ Տարին կարևոր այլել նաև նրանա, որ Արևմտյան Հայաստանը խորհրդարանում խորհրդարանական ընտրություն է այլել։ 2023 թվականին ընթացքում միջազգային տարբեր ամբիոններան Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը ու արտաքին գործերի նախարար Լիդիա Մարկոսյանը հանդես են եկել տարբեր հարցերով, դրանք վերաբերվալն համ Արևմտյան Հայաստանին համ էլ Արցախին։ Արևմտյան Հայաստան ազգային ժողովին երրորդ գումարման պատգամավոր Գրիգոր Ամիրզյանն իր միկրոբլոգումը հայտնելով ռուս խաղապահն են Արցախ մնալու մինչև 2025 թվականի նոյեմբերը։ Ամիրզյանը նշելով Ջեյրուն Բարամովը նախարարության տարեվերջյան բրիֆինգումը ունեցած ելույթին վախտը խոսալ Ռուսաստանի հետագա ճակատագրի մասին ու նշելով հստակ ժամանակահատված։ Գրիգոր Ամիրզյանի վերլուծությունը թեմայի վերաբերյալ կարիք տեսնեք Վեսցնոմիա TV YouTube-յան էջումը։ Վրաստանը շարունակում է ակտիվ միջնորդական ջանքերը Բաքվինա Հայաստանի միջև։ Նույնը հաղորդում է, ապա սրա մասին Վրաստանը խորհրդանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում կայացած լսումներն է ետը լրագրողների ներդրումը ասել Ադրբեջանը Վրաստանի դեսպան Զուրա Պատարիձը։ Ինքը նշել է, որ միջնորդությունը շարունակվելու է Վրաստանը տարբեր պետական կառույցների ներկայացուցիչներին առաջին հերթին վարչապետ Իրակ Ղարիբաշվիլիի մասնակցությամբ տարածաշրջանում մեկնմիջ խաղաղություն հաստատելի հետի։ Դեսպանը ավելացրել է, որ սորը հանձնաժողովին լսումներին վախտը շատ անգամ հիշատակվել է վարչապետ Իրակ Ղարիբաշվիլիի բարիդրացիության նախաձեռնությունը։ Վստահում ենք, մեր կառավարության ու մեր մեծ թիմի աջակցությամբ մենք արդյունքի հասնելու ենք։ Պատարաձեն հավելել է, որ վարչապետ Իրակ Ղարիբաշվիլի միջնորդությամբ Ադրբեջանի ու Հայաստանի միջև կալանավորների փոխանակման մասին համաձայնության հասնելը վրացական միջնորդության առաջին փուլն է։ Դրանից հետո իրեք երկրների արտգործնախարարներ հանդիպան Թիֆլիս։ Ի վերջո Ադրբեջանի վարչապետ Ալի Ասադովն ու Հայաստանի վարչապետ Նիկո Փաշինյանը քեցան Թբիլիսի մասնակցելու Թբիլիսի Մետաքսի ճանապարհի ֆորումին, որ այդ վխտեն վրացական կողմը հնարավորություն ունեցավ շարունակել երկխոսություն նեսողությամբ։ Կարծում եմ, շատ կարևոր է շարունակել այս գործընթացն։ Հաջորդ տարի շատ կարևոր փոփոխություններ է ունենալ։ Դուք հականատեսեքին այս բոլոր գործընթացներին։ Վրաստանը խորհրդանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը իրաց լսումներն ետը լրագողների ներդրումը Հայաստանը Վրաստանի դեսպան Գյորգի Շարվաշիձեն ասալա։ Հայաստանը Ադրբեջանի միջև խաղաղության բանակցությունները շարունակվում են սահմանակարտակներով։ Ինքը նշելով էր երկու երկրներն են դրական վերաբերում Վրաստանը վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի բարիդրացիության նախաձեռնության նախագծին։ Ու այս ձևաչափով աշխատանքը շարունակվում է։ Արդեն մի շարք հանդիպումն է այլալ ու ես վստահում եմ, որ դրանք շարունակվելու են։ Այս ձևաչափով աշխատանքը շարունակվում է։ Դիվանագետը հույս է հայտնել, որ կողմերին հաջողվելու է խաղաղության պայմանագիր կնքել 2024 թվականին։ Արցախաբռնի տեղահանված առանց ծնողական խնամքի մնացած 10 խոխա այս պահին ԵՆՆ Արևելյան Հայաստանը խնամքի հաստատության հոգացության ներքո։ Հումանիտար կենտրոնը տարեվերջյան ամփոփիչ ասուլիսին վախտը տեղեկությունը հայտնել է Արևելյան Հայաստանը աշխատանքի սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ Բացի դրանից, խնամքի հաստատությունների մնացում նաև Արցախաբռնի տեղահանված ավելի քան 90 միայնակ տարեցին է։ Ու նախարարի վստահեցմամբ իրանք ստանում են սաղ ծառայություն են վերևեր հասանելի Արևելյան Հայաստանը քաղաքացիներին հետի։ Ինչը վերաբերում է Արցախաբռնի տեղահանված հաշմանդամություն ունեցող անձանց, ապա ըստ Մկրտչյանի, ովքեր վեր առաջին անգամ չնդիմում Արևելյան Հայաստան գործող նոր ընթացակարգին, ֆունկցիոնալության գնահատմամբ իրենց օգնելու։ Եթե իրենք առաջին անգամ չնդիմում, ուրեմն կրկին սահմանված կարգով գոյություն ունեցող փորձակնության ընթացակարգի միջոցով անցնկնան փորձակնություն, ստանան համապատասխան ցուցում ու դրանից հետո նախարարությամբ հավաստագրված կազմակերպությունների միջոցով ստանան համապատասխան աջակցող միջոցներ՝ սայլակներ, քայլակներ, օրթեզներ, պրոթեզներ եւ այլն, ընդգծել է նախարարը։ Հիշեցնենք, որ Բաքուն սեպտեմբերի 10-ին լայնամասշտաբ հարձակում ասկսալ Արցախադեմ։ Ըստ ցեղությունների ադրբեջանական ագրեսիայի զոհերի թիվը գերազանցում է 220-ը։
Սեպտեմբերի 20-ին Արցախը իշխանությունը ընդունала կրակի դադարեցման վերաբերյալ առաջարկությունը։ Սեպտեմբերի 21-ին Ստեփանակերտին Բաքվա ներկայացուցիչներն հանդիպան Եվլախ, սեպտեմբերի 25-ին Իվանյան, սեպտեմբերի 29-ին նորից Եվլախն հանդիպալ։ Սեպտեմբերի 24-ին սկսվել է Արցախցիների բռնի տեղահանումը։ Վերջին տվյալները Արևելյան Հայաստան Արցախա բռնի տեղահանված 101.848 անձահաշվարվել ու նույնականացվել։ 2023 թվականը լի է ելել մունիցիպալիտետին հետի, նաև մշակույթի ոլորտում։ Մունիցիպալիտետին հետի տարբեր հաղթանակներ են բերել Ջավախքա երաժշտական ու արվեստի դպրոցների սաները, Մինգել մունիցիպալիտետին պարային համույթներ։ Ջավախք պարային համույթը Լամարա քսբոյի ղեկավարությամբ էստեռն է մասնակցել շուրջ 10 փառատոնների՝ Ջավախքի գարուն, ազգային տարած, Ջիվանի օր, Անկախության օր, Պարի միջազգային օր, Ասմունքի փառատոնը եւ այլն։ Ախալ քաղաք, Մինգել Վրաստանը, ուրիշ քաղաքներում՝ Բակուրյանի, Քաբուլեցի, Թիֆլիս։ Ջավախքա մշակույթի տանտոնորեն Ալի Քսբոյանը մշակույթին ոլորտում ամենամեծ ձեռքբերումը համարում է մշտական հիմունքներով գործող շատ պարային համույթներ։ Ջավախքա երաժշտական շկոլին հետ 2023 թվականը ևս բեղմնավոր է ելել։ Շկոլին աշակերտներ մասնակցալն Բաթումի ապագայի աստղեր փառատոնին, ինչտեղ նվագալ նվագախմբին հետ, ու շկոլը 3 դափնեկիր ու 2 մրցանակակիրներ է ունեցել։ Բացի դրանից Վրաստանը Փարիզին քեցալ 4 երաժիշտ, այդ թվում ախալ քաղաքա երաժշտական շկոլի 2 սաներ Արսեն Կարապետյան ու Անահիտ Դելմաշովան։ Մուրճի համույթը տարվա արդյունքներն ամփոփալա որակելավ դրանք հաջողված։ Համույթը տնօրեն Գեորգի Մետրևելին տարվա կարևոր ձեռքբերումը համարում է ՄՎԿՑ խումբը առաջին անգամ հանդես է եկա մեծ բեմում։ Մշակվալա բջջային հավելված, վերը անդրադառնում է դարերի պատմություն ունեցող Արևելքն ու Արևմուտքը ուրն հետ կապող որպես հայոց պատմության առասպելակ ամայրաքաղաք հայտնի Անի քաղաքի պատմության ու ճարտարապետությանը։ Պորտուգալիա գործող Գալուս Գիլբենկյան հիմնադրամինը, Ամերիկա գործող համաշխարհային հուշարձանների հիմնադրամի աջակցությունը Անի բջջային հավելվածի նախագծին հետի համախմբվելն շատ փորձագետն է, հնագետն է, արվեստի պատմաբանն է, ճարտարապետն է ու լուսանկարիչն է Հայաստանը, Ամերիկայից ու Եվրոպայից։ Թուրքերեն, հայերեն ու անգլերեն լեզուներով պատրաստված հավելվածը ներկայացնում է Անիին ու ուրաշրջակայքի մասին տեղեկությունն է։ Պատմություն, ճարտարապետություն, արվեստի պատմություն, պահպանության աշխատանքն է։ Բովանդակությունը պարունակում է պատմական ու ճարտարապետական տեքստեր, ավելի լավ հասկանալի հետի ճարտարապետական տերմինների բառարան մատենագիտություն։ Սիրելի հայրենակիցն է, սա մեր տարեվերջյան հաղորդումն է։ Ճիշտն ասած 2020 թիվը 2023 թիվը մզետի շատ ծանր տարին էին ելալ։ Մունք շատ պեն ենք կորցրալ, հող ենք կորցրալ, հայրենիքի մի մասն կորցրալ, տոն, տեղ, սաղ կորցրալ ենք, բայց ոզում վեր 2024 թվականը ինի հույսի, երազանքների իրականացման, իղձերի իրականացման տարի։ Թող այս տարին մզետի հաջողություն բերի։ Միգուցե եւ մեր մեծ երազանքի իրականացումը ինի, մունք բոլորս վերադառնանք մեր բնորան Արցախ։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Չերով պատված մի կոշոր կարահետ ներբու, ուրեից նա իր հետ